կամեցող հոգատար ընկերասեր բարի խելացի ու իր գործին նվիրված մանկավարժ Մարթեր Կարապետ Դորինյանը։ Ագներեցիները այսպես են բնութագրում իրենց համագյուղացուն։ Վանիկ Կոնինյանի հիշողությունները կապված Կարապետ Դորինյանի հետ միայն դրական են։ Ասում է, հարևաններ են եղել խնդիրների դեպքում անպայման օգնության է հասել փորձել լուծում տալ դրան։ Նա լավ մարդ է։ Թողեք, որ միաշակ էր, գնա ղմհանքի ծղում հանի, ասել ես իմ հանի, թողլին ես, ոչ թե ռեֆենելու, նա այդ տեսակ մարդ է։ Բրդված ամեն ինչով համեստ, ամերաժ աշակերտներին լավ էր ընդունում, լավ էր պատասխանում, ծնողների հետ շատ էր լավը, ամեն ինչով։ Ակների մշակույթի տանը կազմակերպված միջոցառումը նվիրված է Կարապետ Դորինյանի ծննդյան 100 ամյակին։ Միջոցառմանը հավաքվել են մանկավարժի աշակերտները, աշխատանքային ընկերները, հարազատները, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանն ու այլ պաշտոնյաներ։ Ներկային նաև նրա 4 աղջիկները, ովքեր հոր մասին իրենց հիշողություններով կիսվեցին ներկաների հետ։ Հայրս դեռ փոքրուս աչքեր ընկնում իր կամքով, ես կասեի, հաստատակամությամբ։ Մեր քերին, քերի ավետիքը, որին մենք նույնպես քերի ենք ասում, Մուրադյան, իր հայրիկիս քերին, այո, ավետիկ Մուրադյան, այսպիսի մի դեպք է պատմում, երբ հայրս 7-8 տարեկան էր, ուրեմն ասում է, ակներասարը մտա օբեն, տեսնամ Կարապետը մի անկյունում սլրած նստած է, ասի, Ազի ջան, ես ինչ ա եղել, խոմսով աճես, գրխով արեց, ասի բահենա հացի սուպրեն սյունից կաղտված, ինչի չես կերել, բա Սաքոն ապնի արևով ինձ օրդու մատալ տվել, որ մենակ հաչ չուտեմ, բա ոնց ուտեի, Սաքոն էլ նրա իր եղբայրն էր, որը առավոտյան գնացել էր հորդերի ետերից և մինչև երեկո չեր վերադարձել։ Այն նրա այդ բնածին կամքի ուժը, մինչև էր հաստատակամությունը, նա ամբողջ կյանքում պահպանեց, կար նրա մեջ։ Գալիս եմ նորից մի ճանապարով, որտեղով ասես, չեմ էլ հեռացել։ Թողել եմ այստեղ հոգուս մի մասնիկ, չէ, ինչ եմ ասում, հոգիս եմ թողել։ Ահա դռնակը մեր տան առջևի, ասես թեքվել է, որ ինձ բարևի։ Քամին անընդհատում է առաջ, որ շուտ մտնեմ ես իմ տունը ճանաչ։ Ու թվում է, թե ուր որ է հիմա, հեռվում կտեսնեմ գլխարկը նրա, ծով ջինջ աչքերը կարոտով լցված, որում չէ խամրել կյանքից իր ապրած։ Ասես օվկիանոս տեզեր կան հուն, լսում եմ հորս ձայնը ես հեռվում, պահ այդ անա եք, ես ով է եկել, ու կարծես աշխարհն իմն է այդ պահին, գյուղս է հայրս, մեր տունն ու այգին։ Անհակ կարոտով խոսում եմ անվերջ, հարց ու փորձ անում գյուղի գործերից, ով ամուսնացավ, ստացավ ուսում, գնացին բանակ քաջերն լյուցազում, բռնչենու տակ ով ինչ է խոսում, բոլոր հարցերս ունեն պատասխան, այնքան իմաստուն ու ճիշտ են այնքան, որ ձերք սակամա գնում է գրչին, ուզում եմ գրել մտքերը խորին, նայում եմ նրան ու հասկանում եմ, որ ես իրենով հպարտանում եմ, չէ, այդ բառն էլ է կարծես շատ չնչին, անհուն օվկիան է իմ հոր մեծ հոգին։ Կարապետ Դորինյանը ավարտել է Երևանի մանկավարժական ինստիտուտի պատմագրական ֆակուլտետի պատմության բաժինը։ Իր մանկավարժական գործունեությունը Կարապետ Դորինյանը սկսել է Շնողի դպրոցում, 30 տարուց ավելի եղել է Ակների դպրոցի տնորենը, մինչ այդ նաև ուսուցիչ է աշխատել դպրոցում։ Կարապետ Դորինյանի խրատներն ու խորհուրդները մինչ օրս էլ հիշում են նրա աշակերտները։ Դպրոցում Կարապետ Դորինյանը պատմություն է դասավանդել, աշակերտներից շատերն են ուսուցիչ ստացած գիտելիքներով շարունակել նրա գործը։ Կարապետ Դորինյանի աղջիկների Զինաիդա Դորինյանը նպատմեց, որ շատ դեպքեր են եղել, երբ հանդիպել է հոր աշակերտներին ու նրանցից հոր մասին ջերմ խոսքեր լսելով հպարտություն ապրել։ Երբ ես աշխատում էի Երևանի դպրոցներից մեկում, Ստեփան Զորյանի անվան դպրոցում, իմ աշակերտներից մեկը, Թամազյան Արմեն, ինձ խնդրեց, ընկեր Դորինյան, իմ հայրը եկել է, ուզում է ձեզ տեսնի, ես դուրս եկա, պարզվեց, որ նա Շնող գյուղից է, համալսարանում պատմություն է դասավանդում,
Նա ասաց, ես հատուկ եկել եմ ձեզ շնորհակալություն հայտնելու։ Ձեր հայրն է, որ ինձ ուղղորդեց դեպի պատմությունը։ Երբ նա դաս էր պատմում, մենք շունչները սպահած լսում էինք նրան։ Ինչքան գեղեցիկ է նա, ընկեր Դորինյանը, իմ ուսուցիչն է եղել, իսկ դուք իմ որդու ուսուցիչն եք։ Ես շնորհակալ եմ ձեզանից, ճիշտ ասած ես շատ հպարտ զգացի։ Հորոմսին նա նպատմում էր, որ նա դպրոցական տարիներին ոտաբոբի, կիսաքաղց երբեմն, իր դասընկերների հետ գնում էր Հաղպատ գյուղը տարական դպրոցում սովորելու համար։ Նրա հետ են եղել, իր պատմածով հիշում եմ, Ջահան Շավինյանը, Գալուստ Տիգրան Դորինյանը, Աշխեն Սադաղյանը, մեր ջիվանի մայրը։ Երբ նանս գնացել է ծնողական ժողովի, դպրոցի ուսուցիչը ասել է, «Էն չալ գարան մայրը ով է, հայրս իծնե սպիտակ մազապնջով էր»։ Նրա սիրտը մեքենայուն նման է աշխատում։ Երազին երկիր հայրենի, հոգսերը չատ հույսըդ մեծ, կարքարոտ երկիր, ես մի բուրն եմ կողի, ես մի ծիլն կո արդի, ես մի զարկն եմ կո բասկի, Երազին երկիր Հայաստան։ Կարապետ Դորինյանը մահացավ 91.5 տարեկան հասակում, գիրքը սեղանի վրա բաց, իր այգում քախան անելիս, Համուս Սահյանի խոսքերով ասաց, խառնվեց այն հողին, որն իրեն սնել էր։ Ու եթե մարդկային կյանքը ժամանակի նկատմամբ ընդամենը մի ակնթարթ է, ապա Դոլինյան Կարապետը ինչպես մի ասուպ փայլատակեց երկնակամարում, լուսավորեց իր շրջապատը և լուծվեց հավերժությանը։ Ապրեցեք երկար և խաղաղությամբ։ Խստապահան ճուբանիմաց այս մարդուց Կարապետ Դորինյանից աշակերտները շատ բան են սովորել, հասել իրենց նպատակին պիտանի մարդ դարձել։ Կարապետ Դորինյանի դերը մեծ է եղել նաև Ակների դպրոցում աշխատած շատ ուսուցիչների մանկավարժական գործունեության մեջ։ Երբ որ ներս մտա ես որպես առաջին քայլերս սկսող ուսուցիչ, ձերք եսպես խփեց ուսիս ու ասեց, հանգիս բարեկամ ջան, զգաց, որ դողում եմ հենց առաջի դասի ժամանակ, ինքը ներս մտա ու ասեց, հանգիս բարեկամ ջան, ամեն ինչ լավ կլինի։ Այդտեղ ես արդեն ոգևորվեցի ու զգացի իսկապես, որ բարեկամ ունեմ, բարեկամի հետ եմ աշխատելու։ Իսկ եթե բարեկամի հետ ես աշխատում, ավելի շուտ ես ոտքի կանգնում կայանում։ Անձամբ ես հպարտ եմ, որ եղել եմ նրա աշակերտը։ Ասնիվ նվիրյալը սերունդների դաստիարակության գործում միշտ գտնում էր, որ աշակերտը դա մի ջահ է, որը պիտի բոցավարվի գիտելիքի նկատմամբ սիրով ու սովորելու անսպառ ցանկությամբ։ Կարապետ Դորինյանի ծննդյան 100-ամյակին նվիրված միջոցառումը նշանավորվեց նաև մի շատ կարևոր որոշմամբ։ Այսուհետ Ակների միջնակարգ դպրոցը կգրի Կարապետ Դորինյանի անունը։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը նշեց, որ մանկավարժի կենսագրությանն ու անցած ճանապարհին ծանոթանալով ոչ մի րոպե չի երկմտել որոշման մեջ։ Տնօրենը, երբ որ մեզ դիմեց դպրոցը անվանակոչելու Կարապետ Դորինյանի անվամբ, անկեղծ ասած, որոշակի կարգ գոյություն ունի և որոշակի չափորոշիչներ կան, որպեսի դպրոցը կարողանանք մենք անվանակոչենք։ Ինչ վերաբերում է Կարապետ Դորինյանի կենսագրությանը և անցած ճանապարհին, պետք է ասեմ, որ մենք որևէ դժվարության առաջ չկանգնեցինք, որովհետև լրիվ արժանի էր այս մարդը, որպեսի դպրոցը լինի իր անվամբ։ Եվ ես համոզված եմ, որ մեր մանկավարժները և աշակերտները ավելի պատասխանատվությամբ կմոտենան Ակներին, դպրոցին և թե Ակների դպրոցի անունը և թե գյուղի անունը ավելի բարձր կպահեն։ Ասում են ամեն առավոտ միշտ դպրոցի զանգ հնչելը տնօրենի հրանգով երեխաները շարք են կազմում։ Ամեն առավոտ նա դպրոցականներին հիշեցրել է իրենց պարտականությունների, սովորելու անհրաժեշտությունը, նրանց տեղեկացրել օրվա նորությունները։ Չէր սիրում, երբ որևէ մեկը խոսում կամ ինչ-որ բան էր ասում կողքինին։ Այդ չափազանց կիրթ, գրագետ,
Բանիմաց ու խոսքաշեն մարդը, իր խոսքը միշտ համեմել է մեջբերելով մեծերի խոսքը։ Մանկավարժի 100-ամյակին նվիրված միջոցառումը շարունակվեց Ակների դպրոցի սաների ու Ալավերդու լազուր ժողովրդիքներ համույթի ելույթներով։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։